Բարի երեկո։ Երեկվանից ինտերնետին ինտեգրված հայությունը աժիոտաժի մեջ է։ YouTube-ում հայտնվել են կադրեր, որտեղ հայոց եւ վրաց սովապետերը զրուցում են ոչ պաշտոնական միջավայրում։ Հենց այդ զրույցն էլ, ավելի ճիշտ դրա մոնտաժված տարբերակը հսկայական աղմուկ է բարձրացրել, որին այսօր լայնորեն անդրադարձել է նաև մամուլը։ Մի խոսքով թեմա է բացվել Էլդուսուս։ Ով դիտել է այդ կադրերը, արդեն գիտե ով էլ չէ, ասեմ, որ խոսքը վերաբերում է ամենայն հայոց կաթողիկոսի Վրաստան կատարած հովվապետական հայցի ընթացքում Վրաց Պատրիարքի հետ Պատրիարքանանի շենքում տեղի ունեցած զրույցին, որը ոչ պաշտոնական է եղել։ Որպես կանոն, այդ կարգի հանդիպումները չեն տեսանկարահանվում կամ ձայնագրվում։ Պատճառն իրականում շատ պարզ է, քանի որ ոչ պաշտոնական միջավայրում մարդիկ, ում մենք սովոր ենք տեսնել բացառապես պաշտոնական կերպարի մեջ, ովքեր խոսում են բացառապես դիվանագիտական տերմինաբանությամբ, թարգմանիչների օգնությամբ, պատասխանում են նախապես համաձայնեցված հարցերի եւ այլն, ոչ պաշտոնական միջավայրում ավելի անկաշկանդ է լինում, ասենք, հանում են փող կապը, ավելի խորն են տեղավորվում բազմոցում, սկսում են կատակներ անել իրար հետ անեկդոտներ պատմել եւ այլն։ Այսինքն, պետք է ի սկզբանե արձանագրել, որ երկու ժողովուրդների հոգևոր առաջնորդների հանդիպումը ոչ պաշտոնական է եղել, հետևաբար էլ զրույցը։ Դրա տոնայնությունը հարցադրումները կարող են խորթ թվալ մարդկանց, ովքեր սովոր են բացառապես պաշտոնական տեսարանների։ Իհարկե, հենց այդ անսովորությունն էլ պատճառ է դարձել ամբողջ այս աղմուկի համար, քանի որ եթե մարդը տեղյակ լինի, թե ինչ տարբերություն կա պաշտոնական եւ ոչ պաշտոնական շփումների, տեսանկարահանվող եւ ոչ տեսանկարահանվողների միջեւ, չի էլ զարմանա։ Ավելի պատկերավոր դա մոտավորապես մի իրավիճակ, երբ ձեր զոհքանչը հյուր է եկել ձեր տուն։ Դուք բնականաբար ավելի զգոն եք ձեզ պայելու, աչալուրջ, ավելի նրբորեն եք ընտրելու բառերը, որոնցով շփվելու եք եւ այն։ Իսկ հենց զոհքանչը գնաց վերջ, շորտերը հագնում եք ու պարկում բազմոցին։ Իսկ հիմա պատկերացրեք, որ զոհքանչին մի բան էլ գումարվում են մի քանի տասնյակ տեսախցիկներ, լուսանկարչական ապարատներ, աչքերը չորս հարած ու ամեն ինչ նկատող լրագրողներ եւ այլն։ Պարզ է, որ հաստատ ձեզ ուրիշ կերպ եք պահելու։ Ձեզ ուրիշ պահեք։ Ինչի՞ կարող է պատահի, մեզ հետևում են։ Մեր կաթողիկոսը ռուսերեն լավ չէր խոսում։ Օքեյ, ընդունեցինք, բայց կարևորն այստեղ այն է, թե հատկապես ինչի մասին էր խոսում։ Այս հարցը YouTube-յան հոլովակը սկանդալի վերածած մերոնքականներն իրենք իրենց չգիտես ինչու չեն տալիս։ Մինչդեռ պետք էր, քանի որ վեհապարը ճիշտ է վատ ռուսերենով, բայց խոսում էր հայկական եկեղեցում Վրաստանի տարածքում իրավական կարգավիճակ տանու մասին։ Խոսում էր այն մասին, որ վրացական կողմը այդ հարցում հետ քայլ է անում, որ պետք չէ բանակցություններն առևտրի վերածել եւ այլ։ Փորձենք հասկանալ, ում շահերից էր խոսում վեհապարը։ Կարծեք թե մեր հայերի շահերից, մասնավորապես Ջավախում եւ ընդհանրապես Վրաստանում բնակվող հայերի, ովքեր հայ-առաքելական եկեղեցու հետևորդներ են, հայկական եկեղեցի են աճախում, բայց այդ եկեղեցիները որևէ կարգավիճակ փաստացի չունեին մինչեւ այսօր։ Ահա այդ մասին էր խոսում վեհապարը, միգուցե փորձում էր խոսակցությունն ավելի ընկերական դարձնել, միգուցե իսկապես էլ վատ ռուսերենով, բայց արդյոք դա է կարևորը։ Ինչու ենք մենք կարողանում ոտքի վրա առանց աչք անգամ թարթելու նկատել, որ մեր հոգևոր առաջնորդը վատ է ռուսերեն խոսում, բայց ոչ մի դեպքում չենք ցանկանում նկատել, որ վեհապարը ոչ թե турքեր տալիս վրաց ուղղափառ եկեղեցու առաջնորդների հայկական եկեղեցուն իրավական կարգավիճակ տալու process-ը խոչընդոտելու, ոչ թե սուսուփուս նստում ու լսում էր, թե ինչպես են մեր պատվիրակությանը համոզելու, թե կարգավիճակի արձելուցելու համար ժամանակ է պետք, այլ ակտիվորեն փորձում էր համոզել, որ խնդիրը պետք է եւ կարող է լուծվել։ Կարող է արդյոք որևէ մեկն ասել, թե ինչ մաքրության ռուսերենով է շփվել Կարեն Դեմիրճյանը սովետի ղեկավարության հետ։ Ինչ միջավայրում են անցել Կարեն Սերոփիչի եւ բարձրաստիճանների ոչ պաշտոնական շփումները, հատուկ այդ մարտի։ Բայց այդ շփումների արդյունքում Դեմիրճյանը Հայաստանի համար սովետից այնքան բան էր փոխում, որ Հայաստանում, ասենք, մարզահամերգային համար իր կառուցվում մետրոպոլիտեն, հսկա գործարաններ են կառուցվում, տնտեսություններ զարգանում եւ այլ։ Ու հիմա բոլորը հիշում են ոչ թե Դեմիրճյանի լավ կամ վատ ռուսերենը, այլ արած գործերը։ Ուզում եմ ասել, որ սխալը, երբ մենք դատում ենք ոչ թե նրանով, թե ինչ հարց են փորձել լուծել մարդիկ, այլ որ այդ հարցը փորձել են լուծել վատ ռուսերենով։ Այո, վեհապարի ռուսերենը վատն է, հետո ինչ։ Слушай, я русский язык не хорошо знаю. Թե չէ կարելի էր կարծել, վրացների ռուսերենն է ոսկեղենիկ, բայց դա չէ կարևորը։ Եվս մի հարց, որի վրա ընդհանրապես որևէ մեկն ուշադրություն չդարձրեց։ Հանդիպումն, ինչպես արդեն ասվեց, ոչ պաշտոնական էր եւ փակ լրատվամիջոցների համար։ Այդ ռեժիմը ենթադրում է, որ կողմերը համաձայնության են եկել զերծ մնալ որևէ տեսակի ձայնա կամ տեսագրությունից։ Ինչ որ մեկը, բնականաբար ոչ մեր պատվիրակությունից այդ ու անդերս նկարահանել է։ Ինչու՞։
Հաջորդը, կադրերն ակնհայտորեն մոնտաժված են եւ դա փաստ է։ Ինչու են դրանք մոնտաժված եւ հատկապես ինչ տրամաբանությամբ է արվել մոնտաժը։ Սա չափազանց կարեւոր է, քանի որ առաջին հայացքից մոնտաժն արված է մեր կաթողիկոսին ոչ այնքան լավ լույսի ներքո ներկայացնելու համար։ Հատուկ ընտրվել են վատ ռուսերենով պահերը, կտրվել ենթատեքստից եւ այլն։ Մի խոսքով ակնհայտ միտում կա։ Հաջորդը, ինչու են այդ կադրերն ինտերնետում հայտնվել 3 Սա նույնպես չափազանց կարևոր է, քանի որ նախորդ 3-4 օրերի ընթացքում Վրաստանում լուրջ պրոցեսներ էին ընթանում, երբ Վրաստանի խորհրդարանը քննարկում էր փաստացի հայ առաքելական եկեղեցում Վրաստանի տարածքում իրավական կարգավիճակ տալու խնդիրը, ինչին վրաց ուղղափառ եկեղեցին կտրականապես դեմ էր եւ մի քանի անգամ արդեն բաց է այդ կերպով բողոքել իր իշխանությունները։ Հիշեցնեմ նաև, որ կաթողիկոսի այդ ընթացքում վրացական կողմը ապատեղեկատվություն էր տարածել իբր ստորագրված հրամազայնագրի մասին։ Դրանից հետո Պատրիարք Իլիա II-ն մեր վեհապարիասին ոչ կոռեկտ հայտարարություններ արել եւ այլն։ Միգուցե սխալվում եմ, բայց տպավորությունն այնպիսին է, որ ինչ որ ուժեր հիմնականում վրաց հոգևորականության միջից ամեն ջանք գործադրում են հայկական եկեղեցու կարգավիճակի հարցը վիժեցնելու համար։ Եվ YouTube-ում հայտնված տեսանյութն այդ փորձերից մեկն է։ Կրկնեմ, նկարահանվել է մի զրույց, որը ոչ պաշտոնական է եւ չէր կարելի նկարահանել։ Չթույլատրված նկարանում ականատորեն բացասական սկզբունքով մոնտաժվել է, դրա մեջ թողնելով միայն կադրեր, որոնցում մեր վեհապարը վատ ռուսերենով է շփվում։ Այնուհետև այդ կադրերը հայտնվել են ինտերնետում։ Սև կոչվող PR-ի դասական մոդելն է։ Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին, ինչպես եւ խոստացել էր, լուծեց հայ առաքելական եկեղեցուն իրավական կարգավիճակ տալու խնդիրը։ Երեք նա ստորագրել է համապատասխան օրինագիծը, որն ընդունվել էր վրացական խորհրդարանի կողմից, եւ սա վատ ռուսերենով խոսող մեր կաթողիկոսի այցից հաշված օրերի ընթացքում։ Փաստացի, այդ այցի շուրջ անառողջ աժիոտաժ սարքող մարդկանց ստորագրերը ոչ մի արդյունք չտվեցին, եւ դա առավել քան բնական է։ Անկախ ինչ որ մարդկանց կամ խմբերի շահերից, Հայաստանն ու Վրաստանը բարեկամ երկրներ են բարեկամ ժողովուրդներով, եւ մենք որքան էլ դա շատերին հաճելի չլինի, ավելի շատ ընդհանրություններ ունենք, քան տարբերություններ։ Իսկ այդ պարագայում բոլոր հարցերն էլ լուծվելու են, նույնիսկ վատ ռուսերենով։ Առողջ եղեք։